خاری لوره را Երեք 17 մարտին աշխատանքային այցով Արցախ գտնվեցան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ Արթուր Խաչատրյան, Քեղան Մանուկյան, Ելենա Գիրագոսյան եւ Քրիստինե Պարտանյան։ Անոնք այցելեցին Ասկերանի խրամորդ եւ Խնաբաթ համայնքները, որոնց սահմաններուն վրա գտիր է լարված զգացություն։ Անցնող շաբթվան ընթացքին ազերբայջանական կողմի ահապեկչական գործողություններու հետևանքով։ Անոնք նաեւ հանդիպումներ ունեցան Արցախի ռազմակառակական ղեկավարության հետ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյան Աբարաշ Տերտին հետ զրույցի ընթացքին նշեց, որ այցելությունը ունեցավ երեք նպատակ. առաջինը Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության խորհրդարանական հանձնաժողովներում միջև համագործակցության ստեղծումը. Եթե իշխանությունները կհրաժարին այդ առաքելությունը իրականացնել է, ապա ընդդիմությունը վարդավոր է լրացնելու այդ պատը. Երկրորդը՝ ծանոթանալ ստեղծված զգացության և վերջապես հանդիպումներ կազմակերպել մարդոց հետ, ինչպես նաև գուսակցական ընկերներու հետ։ Այցելեցինք խրամորդ և Խնաբաթ, ուր զրուցեցինք մարդոց հետ և ցույց տվին, թե Հայաստանի մեկ փոքր մասն է, որ կփորձե Արցախը օդարացնել։ Սկալի թիվով Հայաստանի քաղաքացիներ աբական առանց Արցախի չեն պատկերացնել, ասաց Խաչատրյան։ Անհայտնեց, որ համայնքներ այցելությունը շատ ոգևորիչ էր, մանավանդ երբ դեսան հոն ապրող մարդոց, մարդական դրամատրությունը և խուճապային դրամատրություններու բացակայությունը։ Մեզի համար նաև ոգևորիչ էր, որ բոլորը մեզ կճանչնային, այս կնշանակե, թե անոնք կհետևեն մեր գործունեության, և կգարձեմ, որ իրենք էլ հասկացան, որ եթե այցելած ենք, ուրեմն մտահոգ ենք այդ քյուղերու և ամբողջ Արցախի ճակատագիրով, ասաց Արթուր Խաչատրյան։ Հայաստանի ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ելենա Գիրագոսյան, որ ինչպես որ նշեցինք, մեկնած էր Արցախ, երեք դիմադեդրի Facebook-ի իրեցին վրա հանդես եկավ քրարումով, դեգացնելով, որ Արցախը գշարունակե մնալ առանց գազամադագարարման մինչև նվազյոթը աստիճանի պայմաններու մեջ։ 16 մարտին Արցախ այցելության ամիջապես ետք մենք ունեցանք քանի մահանդիպումներ, թեև Արցախի տեղեկատվական շտաբին կողմը հրապարակված էր հայտարարությունը, թե իբրև թե Հայաստանի կառավարության և ռուս խաղաբաներուն միջև միացյալ բանակցություններու շնորհիվ ազերբայջանական կողմը սկսած էր վնասված գազադար խողովակի վերանորոգման աշխատանքներուն և գազամադագարարումը գար ժամանակի ընթացքին պիտի վերականգներ, այնուամենայնիվ մինչև այս պահը Արցախը կշարունակե մնալ առանց գազամադագարարման մինչև նվազյոթը Չերմաստիճանի պայմաններու մեջ, կրած է պատգամավորը, ավելցնելով, որ հագարականոր որբնակցությունը և որոշ հաստատություններ կարողացած են ժամանակավորապես լուծել չերուցման հարցը, այսուհանդերձ դպրոցներ, շարքը բժշկական հաստատություններ, հիվանդանոցներ և հանրային վայրեր կշարունակեն գաղտնած մնալ չերուցման լուրջ խնդրիմը թիմաց։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու նախկին պաշտպան Արման Տատոյան Facebook-ի իր էջին վրա գրած է. Այս պահուն գա Հայաստանի տարածք ազերբայջանական զինված ոչ թե 3, այլ 4 ներխուժում։ Առաջին, մարտ 2022-ին սկսյալ Սյունիքի մարզի ներքին հանդքյուղ, երկրորդ, մայիս 2021-ին սկսյալ Սյունիքի մարզի կորիս համայնք Սև լիճի տարածք, Ագներ ու Վերիշեն գյուղերու հարևանությամբ, մայիս 2021-ին սկսյալ Քեղարկունիքի մարզի Վարդենիս համայնք Գուտ, Վերին շորժա և շարք այլ գյուղեր, և չորրորդ, հոկտեմբեր 2020-ին սկսյալ Սյունիքի մարզի Ձավ գյուղին հարող սամանային հատված։ Բոլորին կխնդրեմ չանդեսել Ձավ գյուղի հատված Հայաստանի Հանրապետության ներխուժումը և ադիգա նույնպես նկատի ունենալ բոլոր գործողություններու մեջ։ Նոյեմբեր 2020-ին սկսյալ Կորիս Գաբան և Գաբան Ջագադեն ճանապարհին ազերբայջանական զինված զարեոներու անօրինական ներկայություն, ինչպես նաև նոյեմբեր 2021-ին սկսյալ այդ ճանապարհներու անօրինական արգելապահումներ։ Բեկչեմ օրնանք նաև, որ նոյեմբեր 2020-ին սկսյալ Հայաստանի Հանրապետության գյուղերու հարևանությամբ ազերբայջանական զինյալ ծառայողները ներկայ են հաջախ դեր խորհրդային դարիներեն օրինական պաստատուղտերով Հայաստանի Հանրապետության բնակիչներուն պատկանող, ինչպես նաև համայնքային սեփականության հողադարացներու և դուներու մեջ։
Այս բոլորին զուգահեռ ազրբեջանական իշխանությունները բարձրագույն մակարդակով գշարունակեն ադելության, թշնամանքի, քարոզի քաղաքականությունը և իրենց ներկայությամբ ու ազրբեջանական զինյալ ծառայողները անհնարինությամբ վերածածեն մեր սահմանային բնակիչներու բնականոն կյանքը, գրած է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու նախկին պաշտպան Արման Տատոյան։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյան աշխատանքային այցելությամբ մեկնեցավ Ռուսիա, ուր այցելության ձիլեմ ներս նախատեսված է անոր մասնակցությունը Եվրասիական դնդեսական հանձնաժողովի, ինչպես նաև անգաղ պետություներու համագործակցության ԱԲՀ-ի դնդեսական խորհրդի նիստերուն։ Ամերիկայի հայտարի հանձնախումբը կդերեկացնե, թե զանազան փոքրամասնություններու գրոնական և քաղաքացիական իրավանց պաշտպան գազմագերպություններ նամամգով տիմեցին նախագահ Ջո Բայդենին, գոչ ընելով անոր, որ անմիջապես կասեցնե Ադրբեջանի բռնապետական և կարիղով հարուստ վարչագարկին դրամատրվող ամերիկյան ռազմական օժանդակությունները։ Նավագի մեջ կշեշտվի, որ ամերիկացիներեն կանցված դուրկերը դեկ չէ հատկացվին աշխարհի տարածքին մարդկային իրավունքներու ոտնագոխումներով ծանոթ Ադրբեջանի իշխանություններուն։ Ամերիկայի հայտարի հանձնախումբի կողքին նամակին դակ ստորագրած են հետևյալ գազմագերպությունները. American Friends of Kurdistan, Assyrian Policy Institute, Christian Solidarity International, Code Pink, Coptic Solidarity, Hellenic American Leadership Council, Hindu American Foundation, In Defense of Christians, Israeli American Civic Action Network, Jewish World Watch, National Council of Churches, and Women for Weapons Trade Transparency. Աշխարհասփի ռայտադի մարմիններու աշխատանքին մեջ Արցախյան հարցը գշարունակե առանցքային դեղ գրավել եւ մեր աշխատանքներու ջնշիչ մեծամասնությունը ուղղված է նույն ինքն Արցախի շահերու պաշտպանության։ Հայրենի մեր պաշտոնագից Երգիր Դատ ԵՄ-ի հետ իր հարցազրույցին ընթացքին այս մասին հայտնեց Հոյիտաբյուրոյի հայտադի գերշունական կրասենյակի հադուկ ծրագիրներու պատասխանատու Գևոր Կոգասյան, որ վերջերս այցելած էր Արցախ դեղվին վրա ծանոթանալով իր ավիճակին և ուր հանդիպում ունեցած էր նաև պատասխանատու պաշտոնադարներու հետ։ Կարևոր կնկատենք հայտադի պատասխանատուներու բարբերական այցելությունները Արցախ, որովհետև հնարավորություն գնցերվի դեղվին վրա ծանոթանալու իրավիճակին, գենթանի շփում ունենալու պատասխանատուներու և բնակիչներու հետ, որոնք մեզի կօգնեն հետագա աշխատանքներու մեջ, որովհետև սպիրկի մեջ էթնիկ լոբիական աշխատանք իրականացնելու ժամանակ իհարկե պաշտոնական թիրքորոշումները հաջող նկատի գարնվին, բայց կարևոր է, որ մեր արդասահմանցի գործագիտները ժողովրդի դրամատրությունները, անոնց հույզերը, խնդիրները, սպասումները փոխանցեն և այս առումով այցելությունը բնականաբար շատ կարևոր է, ասավ Գևոր Կոգասյան։ Արցախը իր անկախությունը հրճագած է համաձայն ներքին և արդակին օրենսդրական իրավական բոլոր մեխանիզմներու բաղբանման և ASIGA եվրոպական շրջանակները շատ լավ գիտեն, Տիդելդվավ Ղուգասյան, որ նաև ահազանգեց, թե ինչպիսի դժվարություններ գունենան հայտադի աշխարհասփիր գարույցները Հայաստանի կորձող իշխանություններու քաղաքական նշանակումներուն պատճառով հատկապես դիվանագիտական դարբեր պաշտոններու վերաբերյալ։ Անոր գարձիկով իսկապես ձանր իրավիճակի մեջ հայտնված են նաև արդակին գործոստնախարարի պաշտոնին Արարատ Միրզոյանը ունենալով, որովհետև միս կողմ է ունին դիվանագետներ, որոնք երկար դարիներ ընդգրկված են տարբեր երկիրներու դիվանագիտական համագարկերու բարձր օղակներու մեջ և պետք է արդակին գործոստնախարար նշանակել անցմը, որ առնվազն ընկալելի ըլլար այդ մարտոց համար իբրև պաշտոնագիծ իր հարցազրույցին ընթացքին նկատել դվավ Հոյիտաբյուրոյի հայտադի գերշունական կրասենյակի հադուկ ծրագիրներու պատասխանատու Գևորգ Ղուգասյան։ Շնորհակալ ենք հարգելի ընդդիմներ, վանացայնեն ձեզ հետ էինք հայկական աշխարհի լուրերում։